Այսօր ես ուզում եմ դուք լսեք, թե ինչ կա ձեր երեխաների սրտում, ոչ թե լեզվի վրա։ Ես ուզում եմ այսօր դուք ձեր երեխաների սրտի ձայնը լսեք։ Իմ ու քո պատմությունը սկսվել է մինչև իմ գոյություն ունենալը։ Ես չկայի, բայց դու այնքան անհամբերությամբ էիր ինձ սպասում, որ չեն սպասում այդպես ոչնչի ու ոչ մեկի ամբողջ կյանքում։ Ու դու արդեն խոսում էիր ինձ հետ, ձեռքդ դնելով փորիդ ու շոյելով ինձ։ Դու ես եղել իմ առաջին պաշտպանը, մամ։ Հիշում ես, երբ նոր էի ծնվել, ինչ անպաշտպան էի։ Ու հիմա ես պիտի քեզ պաշտպանեմ ամեն վտանգից։ Բայց ախր ինչպես պաշտպանեմ, երբ ինձ համար աշխարհի ամենաանվտանգ տեղը քո գրկում ա, մամ։ Ու հիմա գիտեմ, ինչ էլ խնդրեմ քեզանից, ամենաճիշտը դա ներողություն խնդրելն ա։ Կներես, մամ, ես քեզ անհանգստացրել եմ մի